Yatarım CBC FM'in orsinayı toğargımla xosapı olmadı Nigar Jamalı. Hunvari 15-in Azərbaycanı naxaqah Zinvac Ujeri Gerakon qılxavor hramanadar İlham Aliyevı Bakvun masnaktsel e pedakan sahmanabatsarayutyan nor zinvorakan hospitalayin hamaleri batsmanı. Այսօր Վալենսիայի քնարկել արտահերթ նախագահական դրությունների տեխնատուների նախընտրական կարոզարշավը։ Կարոզարշավը կդադարեցվի փետրվարի 6-ի առավոտյան ժամ 8-ին։ Նշենք, որ փետրվարի 7-ին Ադրբեջանում կանցկացվեն արտահերթ նախագահական ընտրություններ։ Հունվարին ավարտվել է նախագահի տեխնատության գրանցում ընտրություններին կպայքարի 7 տեխնատո։ Մեր տարածաշրջանը ապակայուն ասնելու փոխարեն օգնեք աշխարհին, այս մասին ասում է Le Figaro թերթում հրապարակված Բաքվի լայնածավալ հարձակումը Ֆրանսիային Վարկաբեկելու նպատակով հոդվածի վերաբերյալ Ֆրանսիայի Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլլաևայի իք սոցիալական ցածում մեկնաբանության մեջ։ Դուք շարունակում եք ձեզ պահել այնպես, կարծես չգիտեք, որ Ղարաբաղը հանդիսանում է Ադրբեջանի միջազգային ընդհանրացված տարածքի մաս։ Տարածաշրջանում երկար ժամանակ անց առաջին անգամ հնարավոր է արդարի և կայուն խաղաղություն։ Աշխարհին ճշմարտ Սյունե պետք ոչ թե կեղծ պատմություն առասվում է հրապարակման մեջ։ Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագիրը կնպաստի համաշխարհային անվտանգության համակարգի զարգացման, այս մասին ասել է Վրացի ռազմաքաղաքական փորձագետ Վախթանգ Մայիսյան։ Նա կարծում էր, որ Ադրբեջանը Հայաստանը խաղապայմանագիր կստորագրեն այս տարվա փետրվարին կամ մարտի սկզբին։ Խաղաղության համաձայնագրի ստորագրման գործընթացում զգալի առաջընթաց է գրանցվել։ Այս համաձայնագիրը ոչ միայն կարևոր է տարածաշրջանի անվտանգության համար, այլ նաև կնպաստի համաշխարհային անվտանգության համակարգի զարգացմանը։ Շելի Մայսայան, ասկակագետի ադրբեջանոց սադրում է նոր խելացի ուժի կիրարում։ Հարևան երկրների, այդ թվում Ադրբեջանի հետ Իրանի տնտեսական հարաբերությունների շարժիչը տրանսպորտն ու տարանցումն է։ Այս մասին Իրանի Գիլան նահանգի նահանգապետ Ասադուլլահ Աբասիի հետ հանդիպմանը ասել է Ադրբեջանում Իրանի դեսպան Սեյդ Աբաս Մուսավիին։ Դեսպանի խոսքով դրա շրջանակներում Իրանի ներկայիս կառավարությունը ձգտում է զարգացնել հարաբերությունները հարևան երկրների հետ։ Մուսավին հավելել է, որ Իրանի և Ադրբեջանի հարաբերությունների ֆոնին իրանական Գիլան նահանգի տրանսպորտային ենթակառուցվածքը պետք է արդիականացվի, որպեսզի համապատասխանի իր ներուժին։ Ամնի տխած քաղաքում կազմակերպվել է Կոպերնիկոսի միջազգային օլիմպիադա։ Մեր երկիրը ներկայացրել են գլոբալ օլիմպիական կենտրոնի ղեկավարությամբ տարբեր դպրոցներում սովորող 24 ավանդավոր աշակերտներ։ ԱՄՆ-ում Ադրբեջանի դեսպանատան տրամադրած տեղեկատվության համաձայն Կոպերնիկոսի միջազգային օլիմպիադայում մեր աշակերտները մրցել են ֆիզիկայի և աստղագիտության 3 և բնական գիտությունների 5 անվանակարգերում։ Մեր սաները 28 երկրների մասնակցած եզրափակիչ փուլում տարբեր անվանակարգերում նվաճել են 7 բրոնզե, 2 արծաթե և 2 ոսկե մեդալներ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, տեղ-տեղ կա կարճատև անձրևի հավանականություն, քամին չափավոր հարավային, օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 0.4, ցերեկը 2.5 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը տեղ-տեղ ժամանակ առ ժամանակ անձրև ձյուն կտեղա, քամին չափավոր արևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2.7 աստիճան ցուրտ, ցերեկը 1-6 աստիճան տաքություն, լեռներում գիշերը 13-18, ցերեկը 3-8 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում կդդվի 2 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան, Աղդամում, Ֆիզուլիում 2-3 աստիճան, Ջաբրայելում, Զանգիլանում, Կուբատլիում 0-2 աստիճան, իսկ Լաչինում և Քելբիջարում սպասվում է 4-5 աստիճան ցուրտ։ Արյուն 2 ու 7 FM